Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 22-ի համար։ Կրկին դեռ մի փոքր հակիրճ կլինի օրվա խորհուրդը, հետո արդեն կկարգավորվի։ Բոլոր ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում, ընդամենը կարող եք սեղմել վրան և նայել ձեր իսկ նշանը։ Հարգելի խոյեր, այսօր կարող եք շփվել ինչ-որ իշխանությունների հետ, նման մարդկանց հետ։ Ձեր կյանքում որևիցե փոփոխություններ են սկսվում, եւ իհարկե ուշադրություն դարձրեք ձեր երազներին, կարող են նաեւ զգուշացնել ձեզ որևիցե վտանգի մասին, հատկապես եթե ինչ-որ կենդանիներ եք տեսնում։ Ձեր հաջողակ գույնը դաշականակագույնն է, իսկ ժամը 10-ից մինչև 11:30 առավոտյան։ Տղամարդիկ այսօր գլուխ կհանեն բոլոր տեսակի առաջադրանքներից, ինչ աշխատանքել որ ձեզ տան, միայն հարկավոր չէ խանդի պատճառներ դրսևորել, կամ դուք ինքներդ ցույց տաք, կամ նաև դիմացինին խանդեք։ Երեկոյան կարող է հյուրեր ունենաք, որը անակնկալ կլինի ձեզ համար։ Կանայք այսօր չպետք է լսեն ուրիշների խորհուրդները, միայն սեփական խելքով առաջնորդվեք, եւ որևիցե ընտրության առջև կարող եք կանգնած լինել։ Եվ մի աշխատեք այսօր, փորձեք չաշխատել, որովհետեւ բոլոր խնդիրները կարող են չլուծվել, դժվարությամբ լուծվել։ Սիրային առումով այսօր ոչ ոքին սեր մի խոստովանեք, որովհետև հնարավոր է, որ ձեզ մերժեն։ Շատ շուտով ձեր կյանքում փոփոխություններ կլինեն եւ վերջապես կհանդիպեք մեկին, ով ամբողջ ձեր կյանքում ձեզ համար հենարան կլինի։ Ֆինանսական առումով փորձեք գնումներ չկատարել այսօր։ Ոմանք այսօր կարող են զգալի եկամուտներ ունենալ։ Ոմանք կարող են օգտագործել այսօր իրենց հաջողակ թվերը, որպեսզի ինչ-որ մի խաղում խաղակ, հնարավոր է նաեւ բնակարան, եթե ցանկանաք գնել կամ մեքենա, ապա գնեք հաջողակ թիվ։ Առողջության հետ կապված այսօր խնդիրներ չկան ձեզ մոտ, միայն ովքեր որ աշխատում են այդ ոլորտում, առողջության ոլորտում, ինչ որ նոր բաներ կարող եք որոշել ստեղծել կամ նոր դեղորայք, նոր թերապիաներ եւ այլն։ Հարգելի ցուլեր, այսօր բավականին շատ գաղափարներ եւ իդեաներ կունենաք, որոնք որ ցանկանաք իրականացնել, բայց մի շտապեք, ինչպես որ ասում են, շտապելը ձեր ամենավատ ճշնամինը։ Սպասեք մի որոշ ժամանակ։ Այս պահին փորձեք ընտրել միայն մեկ նպատակ և գնացեք դեպի դա։ Ոմանք կարող են հանդիպել իրենց հին ծանոթներից և իհարկե խուսափեք կոնֆլիկտներից։ Դուք կարող եք հայտնվել այնպիսի մի ինչ-որ սցենարում, որտեղ որ անհնարին է չբարկանալ։ Այսօրվա ձեզ համար ամենակարևոր ժամը դա 14:15-ից մինչև 15:15։ Ուշադրություն դարձեք, սա ձեզ համար զգուշացում է։ Եվ երանգը դա մոխրագույնն է, բայց այն շամպայնից դեպի անցնող մոխրագույն, շատ հետաքրքիր երանգ է դա։ Տղամարդկանց համար այսօր արեք այն, ինչ որ ձեր ինտուիցիան ձեզ գուշի, ամեն ինչ դուք ճիշտ եք անում։ Եթե որոշել եք նոր կյանք սկսել, ապա հենց գործեք հենց հիմա։ Կանայք պետք է միանգամից մի քանի խնդիր լուծեն, որոնք որ կառաջանան այսօր ձեր դիմաց։ Դուք մեծ ներուժ ունեք և ցանկացած գործ հեշտ է ձեզ համար, նույնիսկ ամենադժվարը։ Մի փոքր կարող են աննշան խնդիրներ լինել, որոնք որ ձեզ կարող են վրդովեցնել, բայց դուք ուժ ունեք դա հաղթահարելու համար։ Երեկոն արդեն ավելի խաղաղ կլինի։ Անձնական հարցերում ձեր կյանք կարող է վերադառնալ ձեր անցյալից, որովհետև մարդիկ իրենց զղջումներով հանդերձ իրենց ձեր կյանք մի ընդունեք։ Սա վերաբերվում է բոլորին, և միայնակներին, և ովքեր որ բաժանվել են։ Մի խոսք կա այստեղ, որ ասում են, թե կարող վերանորոգել կոտրված ծաղկամանը, միևնույն է, գծերը կմնան։ Հենց այս վիճակի մասին է։ Փորձեք անցյալը մոռանալ։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր հանգստանալու ժամանակ չեք ունենա, անընդհատ ստիպված կլինեք աշխատել և աշխատել։ Բայց որքան էլ որ աշխատեք, միևնույն է, որոշ նախագծեր չեք կարող ավարտել։ Եվ այսօր պարտքով գումար մի վերցրեք։ Առողջության հետ կապված այսօր արդեն ամեն ինչ նորմալ է, կարծում եմ բոլորի մոտ էլ այդպես կլինի։ Ինչ որ նորություններ կարող եք լսել, որ կամ երեխա կծնվի, կամ դուք կունենաք, կամ կծնվի, կամ նաև և դուք հղի կլինեք և կլսեք ինչ-որ մեկի հղիության մասին, որը ձեր տրամադրությունը մի փոքր կբարձրացնի։ Հարգելի երկորյակներ, ձեր օրվա մեծ մասը անցկացրեք ձեր ընտանիքի հետ, նաև շփվեք ձեր սիրելիների հետ։ Աշխատելու ժամանակ մի ամաչեք բարձրաձայնել ձեր առաջարկները, նոր լուծումներ տալ դրա համար, ձեր գաղափարները նույնպես։ Երազներին ուշադրություն մի դարձրեք, դրանք մարգարեական չեն, պարզապես, ինչ էլ որ տեսնեք։ Ձեր հաջողակ ժամը դա 17:45-ից մինչև 18:45-ն է և գույնը դեղինը։
Տղամարդկանց համար ավելի վստահ վերցրեք այն գործերը, որոնք որ առաջ վախենում էիք վերցնել։ Հնարավոր են նոր ծանոթություններ։ Այսօր հրաժարվեք բոլոր տեսակի բարդ գործեր կատարելուց։ Մի փոքր ուրիշի պահվածքը կարող է ձեզ վիրավորել։ Իսկ կանայք այսօր ոչ մի կերպ, ոչ մի դեպքում խառնվեք ինչ-որ կասկածելի արկածների մեջ։ Դուք պարզապես կփչացնեք ձեր նյարդերը։ Երեկոյան հնարավոր է մի փոքր ձեր տրամադրությունը ընկնի։ Սիրային հարցերում ամեն ինչ նորմալ է, այստեղ կարող եք գնալ զբոսնել, իսկ ովքեր որ պատրաստվում են ամուսնալուծվել, ապա այսօր այդքան էլ լավ օր չէ։ Եթե այսօր ամուսնալուծվեք, այդ ընթացքը չափազանց ցավոտ կարող լինել։ Ֆինանսական առումով կարող եք գնումներ կատարել, բավականին զեղչեր կարող են լինել, դրա համար նաև ստանձնեք նոր գործեր, միայն զգուշ եղեք ձեր ֆինանսական հարցերում, բայց գումար ծախսեք միայն կես օրից հետո։ Առողջության հետ կապված, ովքեր որ բուժում են ստանում այս պահին, կարող է մեկ այլ բուժումներ սկսեք ստանալ, փոխեք այդ բուժման ձևը, ընթացքը, և շատ շուտով այդ ամենը կավարտվի ձեզ մոտ։ Հարգելի խեցգետիններ, այսօր ձեր վատ մտքերը, ոնց որ ասում են, ցրեք, մտածեք միայն դրական։ Կարող է առաջին հայացքից թվալ, որ ձեր գործերը այդքան էլ լավ չեն, որքան որ կցանկանայիք, բայց ամեն ինչ վերանայեք, տեսեք, որ ամեն ինչ լավ է ընթանում։ Մի լուծեք այսօր ոչ մի կենցաղային խնդիրներ։ Այսօրվա ձեր բարենպաստ գույնը դա բաց կանաչն է, և ժամը 10-ից մինչև 11-ից 15 րոպեն։ Տղամարդկանց համար այսօր զբաղվեք ձեր կարիերայի աճով, նաև առաջ խաղացման հարցերով։ Շատ հաջող շրջան է գալիս ձեզ համար, որպեսզի առաջ գնաք։ Կանանց համար այսօր ձեզ կարող են հրահրել, որպեսզի կոնֆլիկտի մեջ մտնեք մարդկանց հետ։ Բայց փորձեք հակահարվածալ, թեկուզ դա եթե պետք անեք ուժի միջով։ Ինչ որ հանդիպում կարող է ունենաք, որը որ շատ լավ կանդրադառնա ձեր ապագայի վրա, դա կարող լինել և սիրային, և գործնական։ Սիրային հարցերում ամեն ինչ նորմալ է, իդեալական է, ոչ վեճեր, ոչ մի բան չկան այստեղ։ Միայն հարմար օր չէ ժամադրության համար և նաև ամուսնության համար։ Եթե այսօր ամուսնանաք, ապա երկար չի տևի դա։ Ֆինանսական առումով նոր ծանոթություններ կունենաք, որը որ ի վերջո իրենց արդյունքները կտան այն, ում հետ որ երևի թե վաղուցել էիք ծանոթացել։ Հնարավոր է ոմանք բիզնեսի մասին մտածեն, որ բացեն։ Այսօր անպայման գնեք վիճակախաղի տոմս։ Առողջության հետ կապված այսօր այն հիվանդությունները, որոնցով որ դուք տառապում եք, եթե կան իրոք նմանը, ապա այսօր կփոխեք ձեր բժիշկին նաև, պետք է հասկանաք, որ ճիշտ մասնագետ եք գտել, իսկ մեկ այլ հիվանդություններ կամ ինչ-որ բաներ չեն սպասվում։ Հարգելի առյուծներ, այսօր կարող է ոչ բոլորը ընդունեն ձեր շրջապատում, այնպիսին ինչպիսին որ կաք։ Մի տրվեք սադրանքներին, նաև քիչ զտեք, ինչպես որ ասում են, ձեր կոնտակտները մարդկանց հետ։ Ամեն հարց փորձեք խաղ ճանապարհով լուծեք, որպեսզի վեճերի մեջ չընկնեք։ Ձեր ամենակարևոր հարցերը պլանավորեք ժամը 10-ից մինչև 11:30 րոպեն և կարող եք հագնել մանուշակագույն երանգը, եթե տղա եք, կարող եք պարզապես ինչ-որ դետալ կրել ձեզ մոտ։ Տղամարդկանց համար ամեն հարցում փորձեք վճռական գործել, նույնիսկ ամենահամարձակ հարցերում։ Խուսափեք ագրեսիայից, մի լսեք այլ մարդկանց խորհուրդները, նրանք կարող են փչացնել ձեր բոլոր օրվա պլանները։ Կանայք այսօր կփորձեն տիրանալ մեկ ուրիշի աշխատանքին, երևի թե դա պետք է սկզբից անեք, նաև մի ծուլացեք այսօր։ Եվ տանը մի փոքր զգուշ եղեք ընտանիքում, եթե մեկդ մյուսին թերագնահատեք, կարող է կոնֆլիկտ առաջանալ։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում ձեր դյուրագրգռությունը շատ է խանգարում ձեզ լավ ապրել, խաղաղ ապրել։ Կարող են ձեզ խաբեբաներ հայտնվել, հա, թեկուզ գումարի հետ կապված կարող է փորձեն խաբել։ Ու կարող եք փոքր գնումներ կատարել։ Առողջության հետ կապված, ովքեր որ ունեին մեջքի կամ պարանոցի ցավեր, ապա դան կարող են անցնել։ Միայն պետք է այնպիսի մի բաներ անեք, հա, կանխարգելեք, որ նման բաներ չկրկնվեն։ Հարգելի կույսեր, կարող եք մարգարեական երազ տեսնել, որը որ կարող է ձեզ օգնել ճիշտ ընտրություն կատարել ինչ-որ մի իրավիճակում, որում որ հիմա դուք գտնվում եք և շատ լարված։ Կանանց համար օրը կլինի շատ ռոմանտիկ, հաճելի անակնկալներով։ Իսկ տղամարդիկ պետք է լրջորեն մտածեն իրենց հարաբերությունների մասին, այլ վերականգնելու մասին, քանի որ կարծես թե ինչ-որ վստահություն են կորցրել։
Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար այսօր կարող են շատ ձեզ դիմել խորհուրդների հետ կապված հարցերում, ձեր կարծիքը իրենց համար շատ կարևոր է։ Եվ մի թաքցրեք ձեր տաղանդները։ Կանանց համար, եթե բազմաթիվ խնդիրներ են հավաքվել, դրանք պետք է կենտրոնանաք և լուծեք։ Բաց մի թողեք, ուշադիր եղեք բոլոր մանրուքներին։ Եվ ձեր խնդիրները մի փոխանցեք ձեր սիրելի մարդկանց, մի նյարդայնացրեք իրենց մանրուքների պատճառով։ Սիրային հարաբերություններում ամեն ինչ նորմալ է, ովքեր որ հարաբերություններ ունեն, այս պահին կարող եք քիչ-քիչ վերածվել դա ռոմանտիկ ժամադրության։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում մի համաձայնեք համատեղ նախագծեր վերցնել ինչ-որ մարդկանց հետ։ Գումար այսօր ոչ ոքին մի տվեք, եթե ինչ-որ բաներ կարող ձեզ խոստանալ կամ շահույթներ կունենաք և այլն։ Առողջության հետ կապված, եթե վերջերս ցավերկային մեջքի և ազդրի հետ կապված, ապա այդ խնդիրները կարծես թե անցնում են։ Այսօր փորձեք հանգստանալ և կտեսնեք, որ ամեն ինչ կանցնի շուտով։ Հարգելի կշարքներ, այսօր ձեր կյանքը դեպի լավը փոխելու հնարավորություն կունենաք։ Եթե ինչ-որ հարցեր կան, որոնք որ պետք է մտածեք, մի քիչ արագ վերլուծեք, որովհետև եթե երկար վերլուծեք, ապա սխալ որոշում կկայացնեք։ Ընտանական կյանքում շատ հաճելի փոփոխություններ են սպասվում։ Ոմանք կարող են իրենց ընկերների հետ հանդիպեն երեկոյան արդեն։ Եվ ձեր ամենահաջողակ ժամը դա 16:00-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը բաց կանաչում։ Տղամարդկանց համար արդեն վերջ ավարտվեցին ձեր արձակուրդները, հիմա արդեն պետք է սկսեք աշխատել։ Կանանց այսօր շատ հաճելի իրադարձություններ են սպասվում։ Կարող եք նաև հանդիպել մի տղամարդու հետ, հետագայում արդեն ռոմանտիկ հարաբերություններ կունենաք։ Եվ շատ հարմար օր է նշանադրության և ամուսնության համար։ Սիրային հարցերում ձեր հարաբերությունները փրկելու համար սովորեք լսել ձեր սիրելին։ Եվ փորձեք պարզել, թե ինչն է անհանգստացնում ձեր երկրորդ կեսին։ Եվ փորձեք ձեր գործերում աշխատանքի մասին չխոսել ձեր սիրելիի հետ։ Ֆինանսական առումով, եթե ինչ-որ շահույթ ունենաք կամ գումարներ կան, ուշադիր եղեք, որպեսզի անմտածված չծախսեք։ Եվ շատ ուշադիր եղեք ամեն քայլում ձեր բիզնեսում, ձեր գործունեության մեկ սխալ քայլ և նույնիսկ կվերադառնաք նույն կետին, որից որ սկսել եք։ Առողջության հետ կապված այսօր կարող են մի փոքր ձեր մեջ կցավել, եթե տեսնում եք նման ցավ կա, ապա մի փոքր վարժություններ արեք կամ յոգա թեկուզ։ Հարգելի կարիչներ, եկել է ժամանակը, որ կտրուկ փոփոխություններ մտցնեք ձեր կյանքում։ Եթե վաղուց արդեն ցանկանում եք փոխել ձեր աշխատանքը, ձեր մասնագիտական գործունեությունը, ապա այսօր շատ լավ է դրա համար։ Եթե ցանկանում եք ճանապարհորդել, ապա գնացեք։ Այսօր մի կրեք ձեր վրա ոչ կապույտ, ոչ է կանաչ, ձեզ համար անբարենպաստ են այս երկու գույները, մնացած գույները կարող եք կրել։ Եվ ամենաբարենպաստ ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ն է։ Տղամարդկանց համար շատ ուշադիր եղեք, որովհետև հնարավոր է, որ ներքաշեն ձեզ ռիսկային ինչ-որ ձեռնարկության մեջ, չեք էլ հասկանա, թե ինչպես դա տեղի ունեցավ։ Շատ ձեզ լուրջ վտանգի տակ եք դնում։ Եթե նման բան կլինի, ապա խուճապի մի մատնվեք, պարզապես զսպեք ձեզ, այդպես ավելի հեշտ կգտնեք, թե ինչպես դուրս գալ այդ վիճակից։ Իսկ հետո արդեն բոլոր տեսակի գործակներից մի փոքր զգուշ եղեք։ Կանայք կարող են շատ հեշտ իրականացնել ձեր բոլոր ծրագրերը և ոչինչ չի կարող փչացնել ձեր տրամադրությունը։ Այն ինչ որ վաղուց էիք ցանկանում, հիմա կարող եք անել։ Անձնական կյանքում մի քիչ շատ եք զբաղված լինում աշխատանքով և անտեսում եք անձնական կյանքը, մի փոքր զբաղվեք դրանցով։ Ֆինանսական և աշխատանքային առումով հիանալի օր է, նաև մասնագիտական առումով նույնպես։ Կարող եք շուտով շատ առաջարկ ստանալ համագործակցության, դա շատ շահավետ կլինի ձեզ համար, համաձայնվեք։ Այսօր ինչպես որ շատերը, դուք նույնպես մեջքի ցավ կարող եք ունենալ, շատ ուրախ եղեք, դե եթե նման բան կլինի, կարող եք ինչ-որ վարժություններ անել։ Հարգելի աղեղնավորներ, խուսափեք հապճեպ որոշումներից, լսեք ձեր ինտուիցիային, երեկոյան շատ ուշադրություն դարձեք ձեր առողջությանը, աշխատեք չծանրաբեռնվել։ Այսօր ոչ մի կերպ մի կրեք կանաչ երանգը, դա ձեզ համար ամենաանբարենպաստն է, մնացած երանգները կարող եք կրել։ Եվ կարևոր ժամը, բարենպաստ ժամը, դա 13:00-ից մինչև 14:00-ն է։ Տղամարդիկ այսօր կարող է հայտնվել ինչ-որ մի տհաճ իրավիճակում, տգեղ իրավիճակում, որովհետև կարծես թե ամեն ինչ միշտ առաջ եք ուզում տանեք, դրա պատճառով է։
Հնարավոր է, որ ուզում եք ձերը առաջտանել և նվաստացնում եք դիմացինին։ Վերահսկեք դա, քանի որ շուտով կմնաք առանց ընկերների և շրջապատի։ Կանայք այսօր պետք է զբաղվեն իրենց առօրյա գործերով։ Օրվա առաջին կեսը կարող է չհարմարվեք դեռ աշխատանքային այդ ռիթմին։ Խուսափեք ղեկավարության հետ հանդիպումից, շփումից։ Մի երեկոյան լավ նորություններ կլսեք։ Սիրային հարցերում ամեն ինչ նորմալ է, եղեք, կլինեք ձեր սիրելիի հետ, բոլոր ովքեր ամուսնացած են, ովքեր որ շփվում են, եղեք իրար հետ այսօր, ուրիշ ոչինչ չկա ձեզ համար։ Ֆինանսական հարցերում այսօր խնայեք գրեթե ամեն ինչում, եթե նման հնարավորություն կա։ Եվ փորձեք ներդրումներ չանել, որովհետև կարող է դա լավ չլինի, պարտվեք, ինչպես որ ասում են, ձեր ֆինանսական վիճակը կարող վատանալ։ Հետո երկար ժամանակ է պետք գալու ուշքի գաք, ոչ մի գումար մի ներդրեք։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք ինչպես բոլորը ձեր մեջքին և իհարկե քնին, մի կրճատեք ձեր քունը։ Հարգելի այցեղջյուրներ, այսօր բոլոր կոլեկտիվի աշխատանքների վերջին արդյունքները կախված են միայն ձեզանից, ձեր աշխատանքից։ Ձեզ դա կհաջողվի և կբարձրացնեք ձեր հեղինակությունը։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա կապույտն է, շափյուղը կապույտը, եթե կարողաք փնտրեք, և ժամանակը 16:00-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար հիանալի օր է, կկարողանաք բոլոր առաջադրանքները ճիշտ կատարել, ժամանակին պատրաստել հաշվետվությունը և այլն, այն ինչով որ դուք զբաղվում եք։ Եվ եթե օգնություն է հարկավոր ուրիշներին, անպայման օգնեք։ Կանայք նույնպես իրենց մասնագիտական հարցերում ամեն ինչ լավ է, նորմալ է, նորմալ առաջ կգնաք, միայն լսեք ձեր ինտուիցիային, ձեր ներքին ձայնին։ Սիրային հարցերում, ովքեր միայնակ են, հնարավոր է նոր ծանոթություններ, որը որ հետագայում արդեն կվերածվի ռոմանտիկ հարաբերությունների։ Բայց այդքան է խորհուրդ չէ տա, որովհետև դա կսկսվի լավ այդպես բուռն սիրավեպով, բայց հետո կարող է շատ վատ ավարտ ունենալ սկանդալներով, խանդով։ Ֆինանսական առումով եւս հիանալի օր է ձեզ համար, ֆինանսներ կարող եք ունենալ, որովհետեւ երկարաժամկետ շահույթներ, եթե ինչ-որ բիզնես ունեք, որոշ նախագծերում կարող են համատեղ մասնակցություններ առաջարկել, եթե մի քանիսն են, ապա ընտրեք դրանցից ամենահաջողը և համաձայնեք։ Եվ հնարավոր են նոր ծանոթություններ ազդեցիկ մարդկանց հետ, որը որ կվերածվեն ամուր ընկերական հարաբերությունների։ Առողջության հետ կապված, եթե ունեք արյան ճնշման հետ կապված խնդիրներ, ապա այսօր մի փոքր կթեթևանա դա։ Սննդակարգը պետք է փոխեք, որպեսզի լավանա ձեր վիճակը, քանի որ նաև կարող է ձեր քաշը ավելանալ, ինչ-որ բաներ կարող է կուտել։ Հարգելի ջրհոսներ, այսօր ձեզ համար կարծես ինչ-որ բաների վերջաբանը կլինի, կավարտվի ինչ-որ բաներ, օրինակ, եթե սովորել եք մեքենա վարել, լիցենզիա կստանաք, եթե ինչ-որ վերանորոգում եք կատարում, ապա կավարտեք, ինչ-որ նախագծի վրա եք աշխատում, ապա կավարտեք և կստանաք շահույթը և բարենպաստեն նոր ծրագրեր կազմելու համար։ Այսօր նաև սպասեք հյուրերի կամ ինչ-որ մարդկանց պետք է ընդունեք ձեր տուն։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն գոյություն չունի։ Տղամարդիկ իրենց այդքան էլ կայուն չեն զգա, ոչ անձնական կյանքում, ոչ է մասնագիտական։ Ինչ-որ դժվարություն կլինի կենտրոնանալ որևիցե գործի վրա, մարդիկ անդադ կարող են դիմել ձեզ օգնության և խորհուրդների համար և ձեզ շեղեն։ Իսկ կանայք ավելի լավ է զբաղվեն իրենց կենցաղային գործերով, վերանորոգեն կամ ինչ-որ մի բաներ անեն։ Դե կամ դիմեք, որ վերանորոգեն։ Օրվա ընթացքում կարող է մի փոքր խնդիրներ լինեն, բայց դրանք շատ արագ կլուծվեն։ Անձնական կյանքում այսօր դուք կարող եք փչացնել ձեր հարաբերությունները ձեր սիրելիի հետ, դուք ինքներդ։ Աշխատեք խուսափել ցանկացած վեճերի թեկուզ աննշան և զսպեք ձեր բարերը, հետո այդ բարերը դժվար կլինի մոռանալ։ Եթե այդպես շարունակվի, դուք աստիճանաբար կհեռվանաք իրարից։ Ովքեր զբաղվում էին ժամանցային ոլորտում, երևի ինչ-որ բարեր, ռեստորաններ կամ և այլն, ապա հիանալի օր է ձեզ համար։ Բայց ֆինանսական հարցերով, ինչ-որ գործերով հարկավոր չէ այսօր զբաղվել, այդքան է բարենպաստ չէ։ Մի համաձայնվեք նոր համատեղ նախագծերին։ Դրանք մի քիչ կասկածելի են, մերժեք դրանք։ Նաև խուսափեք կոնֆլիկտներից ձեր գործընկերների և իհարկե ղեկավարության հետ։ Առողջության հետ կապված ամեն ինչ նորմալ է, միայն զբաղվեք սպորտով։ Հարգելի ձկներ, հիանալի օր է ձեզ համար, բոլոր պայմանագրերը հաջողությամբ կկնքեք, ինչ-որ գործարքներ նաև կարող են տեղի ունենալ։ Եթե գործուղման եք գնալու, ապա դրանք բարեհաջող կապարտվեն։
Օրվա հաջողակույնը դա կարմիրն է, իսկ ժամը 10-ից առավոտյան մինչև 11:00։ Տղամարդկանց համար շատ նվիրված եք և կփորձեք ամեն ինչ այսօր ավարտին հասցնել։ Եթե ինչ-որ նախագծի վրա եք աշխատում, որը որ դատարկ է, առանց հեռանկար, ապա լավ կլինի, որ մոռանաք դրա մասին։ Կանանց համար անսպասելի կարող եք բարելավել ձեր ֆինանսական վիճակը։ Դա կարող է լինել թանկարժեք նվեր կամ նաև վիճակախաղի շահում։ Նաև հաջողություն կունենաք մասնագիտական գործունեության մեջ։ Միև ձեր տնօրենը ձեզ կարող է վստահել շատ պատասխանատու գործ, որը որ հետագայում արդեն կարող է ձեր աշխատավարձի բարձրացում լինել։ Սիրային ոլորտում ամեն ինչ նորմալ է, կարող եք դուրս գալ, ման գալ իրար հետ, ուրիշ ոչինչ չկա։ Ձեր ֆինանսական հարցերը ընդհանրապես կայուն են հիմա այս պահին, բայց եթե ուզում եք բիզնեսը փոխել մեկ այլ ուղղությամբ, ապա այդքան էլ բարենպաստոր չէ։ Առողջության հետ կապված, եթե ձեզ մոտ արյան ճնշման տատանումներ էր լինում, այսօր մի փոքր կբարելավի ձեզ մոտ։ Այսքանը սիրելին է, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։